Ծառուկյանը ոնց կարող է լինի ռուսամետ ուժ։ Նա հայ-ռուսական հարաբերությունները չի իմանում ինչ է։ Քաղաքակրթությունը բոլոր առումներով, այդ թվում հայ-ռուսական հարաբերությունների մի բաղկացուցիչ մասը, Ծառուկյանին ընդառաջ չի եկել։ Քաղաքակրթությունը անցել է նրա կողքով։ Հիմա էլ որ ասում է, եթե սուտ եմ ասում, ներողություն խնդրեմ, եթե չէ, պիտի գա իմ որձառուծի մոտ, հա, վարչապետին է ասում, դուք հասկանում եք, սա ինչ մակարդակ է, հա։ Իմ երեխան բան է, ուրեմն Բելառուսում է, հիմա ես պաշտոնապես հայտարարում եմ, որ ձեր երեխան պատանդ է գտնվում Բելառուսում։ Ես պաշտոնապես Գիտեք, մամուլում տեղեկություններ հայտնվեցին, որ Ռուսաստանում է արդեն։ Եվ իր ունեցվածքի հետ կապված, եւ ցեմենտի գործարանի ունեցվածքի հետ կապված այդ մարդու արժեհամակարգը դեռևս չի բարձրացել, ուրեմն տրոգլոդայտ, այդպես են ասում, էլի քարանձավաբնակ, այդ մարդու մակարդակը եւ ուրեմն արժեհամակարգը դա է։ Նման տրոգլոդայտ քարանձավաբնակի արժեհամակարգ ունի նաեւ հանրապետության երկրորդ նախագահը։